Որ սկսեցին խփել, ինչ էիք անում։ Ոչ մի բան, տղամարդիկ հելել են դուրս, մեկ էլ երեխեքին տարել է քարանձավները, մեկ էլ նորից հելել, իրանց հետ միասին։ Միանգամից սաղս Գյուղը պաշտպանելու։ Պաշտպանելու համար։ Ուրիշ տեղ չունեք։ Շատ տարածք կորցրեց Անպայման։ Խոզնավարը։ Տարածքը դե նա, հա, էլի։ Կորցրել է։ Սև լճից բռնած, մինչև բերել։ Տիկին ջան, երեխեքին այ որ դաստիարակում եք, ինչ գաղափարներ եք իրանց մեջ սերմանում, ինչից եք խոսում երեխեքի հետ։ Հայրենասիրություն, որպեսզի լավ լինեն, մեծանան էլ մտածեն իրանց հողի, իրար ջրի մասին, որպեսզի էլ չկորցնենք մենք մեր հողերը։ Կպատկերացնեիք, որ այս գյուղը մի օր սահմանամերձ է լինելու։ Չէ, չէիք պատկերացնում, որովհետև այն ժամանակ շատ լավ էր։ Ապահով, չէինք վախում, ազատ ապրում էինք, բայց դե հիմա չես կարա, հիմա շատ ահավոր վիճակ է։ Թշնամին երևում է գյուղից։ Հենի։ Հեսի, այ, հենի, հենի, այ էս սարում ինքն անստա։ Էս, դիմացի։ Դիմացի, հենց իրանց պոստն անդը։ Այսինքն, որ դուրս եք գալիս, երեխեքը խաղում են, իրանք տեսնում են։ Իրանք լրիվ տեսնում են։ Իրանք լրիվ, նույնիսկ որ էս աստիճաններով իջնում ենք, վախնում ենք, ասում ենք, Չկրակեն։ Չկրակեն։